Շաբաթ օրվա համերգին մասնակցել եք հրապարակի։ Ըստ ՔՊԱ-ականների, ովքեր որ մասնակցել են այդ համերգին, իրենց ընտրողներն են։ Ինչ եք կարծում, այդպես է։ Դե տեսնելով, որ հնդիկներ կան, տարբեր ազգին մարդիկ կան, շատերը խոսացին, որ կային իհարկե մարդիկ, ովքեր որ եկել էին հենց համերգի համար, աջակցելու Փաշինյանին, մարդիկ էլ կային ուղղակի հույս ունեն, որ սնունդը կարող է ձրի լինի, տենց օգտվեին։ Բայց շատերը հենց արտահայտվում են, որ փոշմանել ենք, եկել ենք, տեսել ենք, գիտենք, թե ձրի է, բայց սենց գներ ա։ Մի անգամ թող իրանք տրանսպորտով երթևեկեն, պերաշկի են ուտում, թող տենց պերաշկի ուտելով նստեն մի հատ երթևեկեն։ Նոր կհասկանան ժողովրդի վիճակը, ժողովուրդն էլ հասկանա, որ ոչ մեկ իրանցից առավել չի, ոչ մեկի ծնողը իրանց ծնողներից պակաս չի, բոլորը Աստծո աչքի առաջ նույնն են։ Այդքան բան կարամ ասեմ։ Ժողովուրդը այդքան բանը որ հասկանա, ոչ մեկ իրանցից առավել չի, կապ չունի գալստուկով ա, թե թաքով ա, թագով ա, էդի պաշտոն ա ուղղակի ու վերջ։ Շաբաթ օրվա համերգին մասնակցել եք հրապարակի։ Ըստ ՔՊԱ-ականների, ովքեր որ մասնակցել են այդ համերգին, արդեն իսկ իրենց ընտրողներն են։ Ինչ եք կարծում, դա այդպես է։ Ուղղակի խայտառակություն ա, ամոթ ա, որ եղեռնից հետո հրապարակում իրանք իրենց կապիկություններն են անում։ Չի կարելի։ Մարդիկ պիտի համաչափ շարժվեն այս ամեն կյանքի հետ։ Իրանք իրանց համար քեֆ են անում, ժողովրդին էլ գցել են բախտի քմահաճույքի։ Թե չէ համերգս ո՞րն ա, համերգի սիրտ կա, այսքան զոհեր կան, այսքան տառապյալ ընտանիքներ կան, այսքան չգիտեմ ինչ ասեմ, ամոթ ա, ու դարդ կա, որ այս պահերը մարդիկ ծիծաղի առարկա են, էսի արտասահման էլ չի ընդունում, ստեղի դեսպանատներն էլ չեն ընդունում, որովհետև էս Նիկոլ կոչեցյալին բերել են դրել են, իրանք են բերել դրել, իրանք էլ պետք է ինչ-որ ժամանակ հանեն, մինչև իրանց ծրագիրը կատարվի, մինչև էս ամեն ինչը հանձնեն թուրքին ու չգիտեմ ում, ամերիկացուն, եվրոպացուն, մինչև սա իր հարցերը կլուծի, նոր կոչնչացնեն։ Սրան չեն թողի, որ ժողովուրդը իր դատաստանն անի։ Բա Ես իրանց մասին կարծիք արտահայտելու իրավունք չունեմ, իրանց հարցրեք։ Գնացել են համերգ լսելու, ոչ թե իրենց համար։ Առաջ շարքում կանգնած էին։ Լսի, կատակ եմ անում, գնացեք երեխեք ջան, հավես չկա խոսալ։ Հարց ունենք։ Մասնակցել եք շաբաթ օրվա համերգին։ Ոչ։ Հրապարակի։ Ըստ ՔՊԱ-ականների, ովքեր որ մասնակցել են այդ համերգին, արդեն իսկ իրենց ընտրողներն են։ Ինչ եք կարծում, այդպես է։ Չեմ կարող ասել։ Չէ, դա մեր քաղաքացիների օրն էր, տոնն էր, բոլորն էլ կարող են մասնակցել։ Կարծում եք, որ իրենց համար չեն եկել։ Չէ, չէ, դա մեր քաղաքացիների տոնն, դրա համար էլ մասնակցում էին։ Շատ հաճելի էր, ոչինչ։ Ինչքան պետք է սքանք, թող մի քիչ էլ ուրախություն լինի, լավ կլինի։ Համերգին մասնակցել եք հրապարակի։ Ոչ, ցավոք։ Ըստ ՔՊԱ-ականների, ովքեր որ մասնակցել են այդ համերգին, արդեն իսկ իրենց ընտրողներն են։ Ինչ եք կարծում, այդպես է։ Չեմ կարծում այդպես է։